Հաջորդ հարցը պետք է ներկայացնի ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, խնդրեմ։ Պարոն Ֆիդայանյան, ուր է պարոն Ղազարյանը։ Չէ, տեղեկացված չենք։ Աշխատակազմի ղեկավարը վարչապետի ինքը ներկայացրելու պետք է ոստիկանապետը ներկայանա։ Ձեզ տեղեկացրել են ինչ ոստիկանապետը բացակայում։ Զբաղվածության հետ կապված մի քիչ բան։ Ինչ որ արտակարգ բան կա ազգային ժողովի։ Դեպք է պատահել, շատ լավ։ Այսինքն ձեզ է կառավարությունը գործողել, մենք այդ թուղթը չենք ստացել դրա համար։ Պարոն Ֆիդայանյան, եկեք պայմանավորվենք և բոլորին վերաբերվում։ Օրինակ պարոն Պապիկյան առավոտը 6-ին զանգել, ասել է զավակ եմ ունեցել, ներող կլինեք։ Մենք կարանք չհարգեինք, վերջապես մեր պաշտպանության նախարարը իր առաջին զավակ ունեցավ։ Մեր մյուս գործընկերը նույն գիշերը պետք է գնար այլ տարածք և պետք է գնար, բայց այստեղ երբ որ Հայաստան Երևանի մեջ ենք, պարոն Ֆիդայանյան, ես ուզում եմ, որպեսզի պարլամենտի ամենակարևոր բյուջետային քննարկման օրն է, բայց մենք կարող հարցեր կա, որ պետք է հենց առաջի դեմքերի հետ քննարկենք։ Ազգային ժողովի աշխատակազմը ստացել է այլ տարբերակ առաջարկ։ Լավ, եթե այդպես է իրավիճակը, խնդրեմ, ներկայացրեք և սա կարծում եմ, որ պետք է ինչ-որ ձև կարգավորված լինի ազգային ժողով բյուջետային հարցերը, ներկայացնում են առաջին դեպքերը, դա այդպես է, խնդրեմ։ Շնորհակալություն, լավ ձեզ, հարգարժան նախագահություն, հարգելի պատգամավորներ, տիկնայք և պարոնայք, ներկայացնելով